Երևանի Ուլիսի ֆուտբոլիստներին այսօր լուրջ փորձություններ են սպասվում։ Հայաստանի 2010 թվականի բրոնզե մեդալակիրը Եվրոպայի լիգայի որակավորման առաջին փուլի պատասխան խաղում ուժերը չափելու է Հունգարիայի ամենահեղինակավոր թիմի Ֆերենսվարոշի հետ։ Ուլիսի գլխավոր մարզիչ Սևադա Արզումանյանը լավատեսորեն է տրամադրված պատասխանատու այս հանդիպումից առաջ, չնայած այն հանգամանքին, որ առաջին խաղում նրա սաները պարտվել են 0-3 հաշվով։ Խաղից հետո մենք փորձեցինք եւ կարծում եմ հասել ենք դրան, որ թիմում ստեղծենք մի մտնոլորտ, որ անմիջապես պետք է մոռանալ առաջին խաղի արդյունքը եւ պատրաստ լինել Երևանում կայանալիք խաղին։ Խնդիրը նրանում է, որ արդյունքի հասնենք, հաղթանակի համար խաղանք։ 3 ուլիսի իր վերջին մարզումը անցկացրեց խաղից առաջ։ Ինչպես տեղեկացրել թիմի գլխավոր մարզիչը, բոլոր ֆուտբոլիստները նորմալ մարզավիճակում են գտնվում, որի պատճառով անգամ ինքը խնդրի առաջ է կանգնել։ Կազմի ընտրության խնդիր նաև կա, թե որ մեկը խաղա։ Նշենք, որ Եվրոպայի լիգայի որակավորման առաջին փուլի Ուլիս Ֆերենսվարոշ պատասխան խաղը տեղի կունենա հուլիսի 7-ին, երեկոյան ժամը 7-ին հրազդան մարզադաշտում։ Գագիկ Եղիազարյան, Հասմիկ Ֆարոյան, IFM։